Այսքան։ Պարոն Ռուբինյան, ընդդիմության այս պահվածքը, հա, չի վնասի հայ-թուրքական հարաբերություններին, որտեղ մարդը, որը պատգամավոր է դառնում, ի վեր տեսակ գրառում է անում, խնդիր չի առաջացնում։ Ինչ գրառում։ Ձեզ մեղադրում Ձեզ ասում է թերքամետ։ Դե դա նորություն չի, հիմա մենք սովոր ենք, եթե դուք նկատել եք, շատ մեծ հավանականություն կա, որ ըստ երևույթին Ուժեղ Հայաստանը գալու է եւ Հայաստան դաշինքի նիշն է վերցնելու, այդ դավաճան, բան, թրքամոլ, թրքաբարո, թրքածին, եսիմ ինչ։ Եվ տեսանք Հայաստան խմբակցության հետ ինչ տեղի ունեցավ, կրճատվեց, առավել քան կրկնակի կրճատվեց նրանց ստացած քվեների թիվը։ Նրանք, ես միանշանակ, ես հիշում եմ 2021 թվականին, երբ որ ես Ազգային ժողովի փոխնախագահ եմ ընտրվում, Սերժ Սարգսյանի խմբակցության ներկայացուցիչներից մեկը ինձ էլի տենց այդ ոճի մեջ հարց տվեց, ես ասացի, տեսեք, ամբողջ քարոզարշավը դուք անցկացրել եք այս դավաճան բան պիտակներով, տեսեք, եկա, մենք հաղթեցինք, չազդեց դա, հասկանում եք, դա լավ չի ազդում ձեր վրա։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս չշարունակել այդ խոսույթը, որովհետև մարդիկ պատասխանը տվել են արդեն, ով է դավաճանը, ով է օտարամոլը եւ այսպես շարունակ։ Մի շարունակեք դա։ Չլսեցին, տեսաք իրանց հետ ինչ եղավ։ Հիմա ընտրությունը Կալուգացի օլիգարխի թիմինն է, եթե իրանք ուզում են շարունակեն, շատ լավ, իրանք կկրակեն իրենք իսկ ոտքին։ Պարոն Ռուբինյան, ուզում եմ նաև հարցնել մի պնդման վերաբերյալ, որ ընդդիմադիրները այս երկրորդ օրը արդեն անում են, այս փոփոխությունները, որ արվեց քաղաքացիության հետ կապված այդ ընտրական իրավունքի սահմանափակման, ասում են, որ ըստ էության նպատակը այդ հանրաքվեի հետ կապված շեմի փոփոխությանը հասնելն է, որ հետո դուք սահմանադրության Բացարձակապես, բացարձակապես։ Նպատակը մեզ ապահովագրելն է Հայաստանի, չէ, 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 ուղիղ նպատակն է Հայաստանի Հանրապետությանը ապահովագրել այն իրավիճակից, երբ, օրինակ, արտերկրում մասսայական ընտրակաշառք կբաժանեն եւ կփորձեն ապօրինի կերպով ազդել Հայաստանի ընտրությունների վրա։ Դա բաց ուղիղ նպատակն է եւ կհամաձայնեք, որ այս ընտրությունները ցույց տվեցին, որ նման ռիսկ կա։ Պարոն Ռուբինյան, բայց արդյոք այն չափ են այլ երկրից եկել մեր Դե եթե դուք վտանգավորության չափ կա դրա, դե եթե դե ուրեմն դուք ձեր հարցով չեզոքացնում եք Ժողիկի պնդումը, որովհետև եթե այդ չափով չի եղել, ուրեմն ուրիշ նպատակ էլ չկա։ Այսքան եղել է, փաստորեն կարծում եք դա զգալի։ Տեսեք, խնդիրը չափը չի է, կարող է եղել է զգալի, կարող է չի եղել, թվերը կարելի է նայել, բայց այդ հնարավորությունը կա, չէ՞, մենք լսել ենք, չէ, ահազանգերը, որ օրինակ արտերկրում ընտրակաշառք են տալիս, եւ ակնհայտ է, որ երբ որ տալիս են ընտրակաշառքը արտերկրում, մեր իրավապահ մարմինների համար շատ ավելի դժվար է դա բացահայտել եւ չեզոքացնել, քան երբ որ դա տեղի է ունենում արտերկրում։ Էլ չեմ ասում, կան նաև, եղել են նաև հաղորդումներ արտերկրում ազդեցության, ճնշման մասին, որը էլի դժվար է մեր իրավապահ մարմիններին դա անել արտերկրում։ Մարդու այո, չի խախտվում, որովհետև մարդը, քաղաքացին այսպես թե այնպես ունենում է ընտրելու իրավունք։ Հիմա դուք, օրինակ, ունեք հիմնարար ընտրելու իրավունք, բայց այդ իրավունքը որոշակի բյուրոկրատական ընթացակարգի ենթարկա է, չէ՞։ Դուք, օրինակ, չեք կարող ուղղակի զարթնել եւ գնալ ընտրության, եթե դուք գրանցում չունեք։ Դե նախ գրանցում ունենաք, չէ՞, ձեր անունը արտահայտվի ցուցակներում, որպեսզի կարողանաք ընտրեք։ Հիմա տեսականորեն, եթե դուք չգնաք, ոչ միտեղ չգրանցվեք, դուք կլինեք քաղաքացի, որը ունի ընտրելու իրավունք, բայց թղթաբանորեն դա իրան հասանելի չի։ Հիմա նույնն էլ այս դեպքն է, ցանկացած քաղաքացի, որը այս սահմանված ժամկետում ապրած կլինի Հայաստանում, ինքը կունենա քվեարկելու իրավունք։ Պարոն Ռուբինյան, ի դեպ, Հայաստանի Սահմանադրության փոփոխության հետ կապված, ըստ էության այս պահին իշխանությունը 2/3 չունի Սահմանադրությունը փոխելու համար։ Պատկերացում կա, ի վերջո ոնց եք հասնելու ձեր այս նաև նախընտրական ծրագրում ամրագրված խոստմանը։ Կքննարկենք, կհասկանանք։ Պարոն Ռուբինյան, վերադառնալով նախորդ թեմային, տեսեք, այնքան նրբություններ կա, եթե 6 ամսով եք դնում, կարող մարդ ուզում է գա, որ այդ 6 ամսվա բանը պահի, բայց չգիտեմ, տեխնիկական խնդրով այդ թռիչքը տեղի չի ունենում եւ ինքը նախատեսված այդ կեսը տարվա չի կարող Հայաստանում անցկացնի 180 քանի օրը։ Բայց Նարեկ ջան, տեխնիկական խնդրով կարող է մի անգամ թռիչքը տեղի չի ունենում, այսինքն հաջորդ թռիչքով կգա։ Հաջորդի հաջորդ թռիչքով կգա։ Փառք Աստծո, Հայաստան բազմաթիվ թռիչքներ են տեղի ունենում, նախկինի պես չի, որ մի տեղ էր թռնում եւ, չգիտեմ, շաբաթը մեկ անգամ։ Եվ էլ տրված է, հա, ճիշտ է, տրված է միայն կրթության նպատակով դրսում գտնվող եւ դիվանագիտական ծառայություն իրականացնողների, նրանց ընտանիքի անդամներ, այդ առողջապահական խնդիրներով երկրից դուրս գտնվողները ինչու պետք է զրկվեն։ Նարեկ ջան, դե անընդհատ կարելի է ասել, բա այս խումբը, բա այս խումբը, բա այս խումբը։ Միտքը հետեւյալն է, որ տրամաբանական կլինի, Ա, որ Հայաստանի ճակատագիրը որոշեն այն մարդիկ, ում շահերի կենտրոնը կենցաղային շահերի կենտրոնը Հայաստանում է։ Եվ Բ, տրամաբանական կլինի, որպեսզի մենք ապահովագրենք մեր երկիրը չարամիտ ապօրինի ազդեցությունից, որը կարող է իրականացվել արտերկրում կամ արտերկրից։ Հիմա համաձայն եք, չէ՞, որ կա այդ խնդիրը, երևացել է առնվազն այդ խնդիրը, չէ՞։ Հիմա մենք պետք է այդ խնդրին անդրադառնանք։ Իսկ ինչ վերաբերում է, պնդում են, ասում են հակասահմանադրական է, շատ լավ, եթե պարզվի հակասահմանադրական է, սահմանադրական դատարանը կասի հակասահմանադրական է, բայց մենք խնդրին պետք է անդրադառնանք։ Իշխանության ճնշումների ներքո չի գտնվում, ենթադրյալ ճնշումների ներքո չի գտնվում սահմանադրական։ Բայց եթե ենթադրյալ ճնշումների ներքո է, ինչի այն ժամանակ որոշում կայացրեցին, որի արդյունքում Ռոբերտ Քոչարյանը ազատվեց, այսինքն, հոդվածը հակասահման չէ, դրանից առաջ էլ էր կազմը փոխվել, այդ կազմի, այս կազմի առնվազն կեսից ավելին այն ժամանակ սահմանադրական դատարանի անդամ էին։ Եթե այդպես ճնշումով լիներ, տեղի չէր ունենա Ռոբերտ Քոչարյանի հետ այն ինչ տեղի ունեցավ, կամ հակառակը, այն ինչ որ պետքա տեղի ունենար, տեղի կունենար։ Պարոն Ռուբինյան, ես ուզում եմ կրկին վերադառնանք Ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնելու այդ փուլին։ Դուք անցած 5 տարիներին ձեր ելույթները, ձեր գործելաոճը բավականին սուր եւ քննադատողական է եղել ընդդիմության նկատմամբ։ Ես ուզում եմ հարցնել, այս դեպքում արդեն դուք ընդհանուր խորհրդարանի բնականոն գործունեությունը ապահովելու ոնց որ երաշխավորը պետք է լինեք։ Ես հիմա էլ եմ այդպիսին որպես փոխնախագահ։ Այդ առումով շատ բան չի փոխ։ Հա, այդպիսի մեկնաբանություններ են հնչեցնում նաև մամուլում եւ այլն, որ այդպիսի գնահատականներ հնչեցնում են որոշ թերթերի խմբագրեր, որոնք իրանք խնդիր ունեն հավասարակշռության հետ, որոնք աչքի են ընկնում անդաստիարակությամբ, բայց դա իրանց խնդիրն է։ Միջոցների վերաբերյալ ոչ կոռեկտ ձևակերպումներ եք անում։ Ես շատ կոռեկտ ձևակերպումներ եմ անում, նախ դուք չգիտեք ես որ լրատվամիջոցներին եմ սա ասում, բայց եթե շատ եք ուզում, կարող եմ անվանական էլ ասել, բայց չգիտեմ դա ձեզ ձեռնտու կլինի, թե չէ։ Բայց կան այդպիսի կարծիքներ հնչեցնում են տարբեր գլխավոր խմբագիրներ, որոնք ամենայն հավանականությամբ սնվում են օլիգարխների ձեռքից, որոնք զուրկ են, որոնք զուրկ են դաստիարակությունից, զուրկ են պարզ մարդկային պարկեշտությունից, բայց ես նրանց հետ ոչինչ չեմ կարող անել։ Նկատում եմ ձեր ներթիմային որոշումների վերաբերյալ ինչու են ըստ ձեզ հնչում տարբեր քաղաքական։ Ես շատ իմամ, ձեր կոլեգաներն են, գնացեք։ Չէ, ես քաղաքական գործիչներից եմ հարցնում։ Չեմ հասկանում ձեր հարցը։ Քաղաքական գործիչների կողմից ձեր թեկնածության հետ կապված այս մեկնաբանությունները։ Չէ, դե նորմալ է, բա առաջադրվել է ազգային ժողովի նախագահի թեկնածու, նորմալ է որ կարծիք հայտնեն։ Նորմալ չի իհարկե որ այդ կարծիքները հիմնված լինեն զրպարտության վրա, բայց ոչինչ, հիմա կսովորեցնենք, ինչ խնդիր։ Պարոն Ռուբինյան, դուք որոշեցիք առաջադրել, թե թիմից ասեցին այ Չէ, ես որոշեցի։ Եվ որ փուլում եք այդ որոշումը կայացրել, այսինքն երբ որ առաջադրումները սկսվել է, թե Այո, առաջադրումների սկսելուց 1-2 օր առաջ։ Պարոն Ռուբինյան, ձեզ մեկ հարց մի փոքր ուշ հնարավոր է հնչել է։ Ինչ են նաև ասում, ասում են դեռ Սահմանադրական դատարանում վերջնական չեն արդյունքները վիճարկում են, բայց ՔՊ-ում պաշտոնների բաժանում են անում, ասում են, Բա իրանք ինչ են։ Հասարակ Սահմանադրական դատարանի որոշում չեն հարգում, չեն սպասում։ Նախ ՔՊ-ում պաշտոնների բաժանում չեն անում, ՔՊ-ում որոշում, բայց թողեք պատասխանեմ, էլի։ ՔՊ-ում պաշտոնների բաժանում չեն անում, ՔՊ-ում որոշում են, թե ում որ պաշտոնին են առաջադրելու։ Իսկ պաշտոնին ոչ թե բաժանվելու է, այլ պաշտոնին ընտրելու են ազգային ժողովի պատգամավորները, երբ որ գա ձևավորվի նոր խորհրդարանը։ Ինչ վերաբերում է Սահմանադրական դատարան, բա ընդդիմությունը ինչի չի սպասում Սահմանադրական դատարանի որոշման եւ քննարկում է մանդատները վերցնել, թե չվերցնել։ Իրանք ինչ գիտեն։ Իրանք ինչ գիտեն։ Չէ, քննարկում ասում են մեր ընտրողների 60%-ը ասում է վերցրեք, 40-ը ասում է մի վերցրեք, մամուլում, այդ նույն ձեր սիրած մամուլում քննարկվում է, այսինչին կառաջադրեն ԱԺ փոխնախագահի պաշտոնին, թե չեն առաջադրի եւ այսպես շարունակ։ Եւ հաջորդը, մի վայրկյան, եւ հաջորդը շատ լավ, իրանք դիմել են Սահմանադրական դատարան, Սահմանադրական դատարանը իր վճիռը կկայացնի, բայց մենք գիտենք, չէ, որ ընտրությունները արդար են անցել, թափանցիկ են անցել, մի վայրկյան, մի վայրկյան։ Հասկացանք, բայց մենք էլ վստահ ենք, չէ, մենք մեր աչքերն ունենք, չէ։ Որևէ խնդիր չկա։ Բայց դուք ասում եք, որ ներողություն էլի, Դե նայեք, նայեք, մի մաս ու մի ասեմ, հա, պատասխանեմ, երկակի է իմ մոտ էմոցիաները, բացատրեմ ինչու։ Մի կողմից ես կարծում եմ, որ այդ երկու խմբակցությունները հանցագործություն են կատարել Հայաստանի Հանրապետության հանդեպ, որովհետև փորձ են կատարել ընտրակաշառքների միջոցով բռնազավթել Հայաստանը, բառից բուն իմաստով բռնազավթել Հայաստանը եւ դնել օտարերկրյա ազդեցության տակ։ Մյուս կողմից իրանց մեջ նաև կան քաղաքական գործիչներ, որոնք ես կարծում եմ, որ պետք է իրենց պատասխանը ստանան, որովհետև իրանք մեզնից հեռու գնացել իրանց, չգիտեմ, տարբեր տեղերում, ինչ ասես ասել են, օրինակ, այսօր եմ ես դրան անդրադարձել, կա Սերժ Սարգսյանի հանրապետական մարզպետ նախկին, որը ոչ ավել ոչ պակաս, այս վերջերս հայտարարել է, վերջին մի քանի տարվա մեջ էլի, հայտարարել է, որ ինքը ցանկանում է, որ հայ սակրավորը մահանա, զոհվի։ Ասել է, ես ցանկանում եմ, մենք ցանկանում ենք, որպեսզի հայ սակրավորները, որոնք կմտնեն ականապատ դաշտ, պայթեն եւ այդ դաշտից կամ նրանց մարմինները հանեն, կամ ժողովուրդ ջան, խանգարում եք։ Մի վայրկյան, կթողեք պատասխանեմ, կթողեք պատասխանեմ։ Հա, սխալ չեմ մեջբերում, ուղիղ մեջբերում եմ, ու սրանից հետո ինձ չընդհատեք։ Հա, ասում է, եւ ցանկանում ենք, որպեսզի դուրս բերեն կամ նրանց մարմինները, կամ նրանց վիրավոր մարմինները։ Հիմա ես կարծում եմ, օրինակ այդ կոնկրետ այդ մեկի դեպքում, ես չեմ ուզում ինքը գա ազգային ժողով, որտեղ ես կարծում եմ, որ հայ զինվորի մահը ցանկացողը չպիտի լինի պատգամավոր։ Հիմա ես կոչ եմ անում Ուժեղ Հայաստան խմբակցությանը ձևավորվելի կամ Ուժեղ Հայաստան կուսակցությանը, բայց կթողեք միջը, բայց կթողեք մի հատ ավարտեմ։ Հիմա ես չեմ լսել բացի իրանից այդ կուսակցության մյուս ներկայացուցիչների կարծիքը այդ հայտարարության վերաբերյալ։ Կարող է պարզվի իրանք ասում են, չէ, մենք համաձայն չենք։ Բայց շատ լավ, եթե համաձայն չեն, ուրեմն պետք է հայտնեն եւ Էդգար Ղազարյանին, այդ մարդուն, ասեն՝ դիր մանդատդ, մի արի ազգային ժողով, որովհետեւ չի կարող մարդը, որը ցանկանում է հայ զինվորի մահը, որը ցանկանում է, որ հայ սակրավորը պայթի ականի վրա, չի կարող լինել պատգամավոր։ Հիմա տարբերակ մեկ, իրանք եթե հորդորեն, ես դա կգնահատեմ, կողջունեմ հրապարակայնորեն։ Տարբերակ երկուս, եթե իրանք չեն անում դա, դա նշանակում է, որ իրանք կիսում են քաղաքական պատասխանատվությունը այդ հայտարարության։ Այն է, հայ սակրավորը պետքա պայթի ականի վրա։ Մի վայրկյան, ներողություն, ներողություն, չէ, չեմ ներում, որովհետեւ պետքա թողեք ես ավարտեմ։ Հա, դե ես էլ պետքա, չէ, պատասխան, դուք հարցը տալիս եք, որ ես պատասխան։ Հետևաբար ես չեմ ուզում նշյալ սուբյեկտը դառնա պատգամավոր։ Իսկ ընդհանուր առմամբ, էս է իրավիճակը, հիմա գալիս են, թող գան, չեն գալիս, թող չգան։ Հիմա ես